Հիմնականում կան եք ենթարկվում են շատ-շատ են ֆիզիկական բռնության դեպքերը։ Հայկական իրավական դաշտում կինը եւ տղամարդը իրավահավասարությունը ձևակերպված է։ Այսօր խեղաթյուրվել է մեր իրականության մեջ տեր եւ հնազանդ բարերի ընկալումը։ Չեն թողնում, որ կինը ուսումը շարունակի, չեն թողնում, որ կինը աշխատի։ Հնարավոր չի բոլոր պարտականությունները օրենքի դաշտում սահմանել։ Այդ ամուսինը առնվազն հոգեկան հիվանդ պիտի լինի, որ կինը հանգիստ նստած լինի իր կողքին, այդ մարդը ինչ-որ բան վերցնի տա այդ կնոջ գլխին։ Այստեղ մենք ունենք խնդիր, առաջինը դատապարտել 18 տարեկան չամուսնացած աղջիկն այն կմտածի ընտանիքը դա վատ բռնությունների տեղ է եւ չի ցանկանա ամուսնանալ։ Կասեմ մի բան, որը որ ամենակարևորն է, սերն է պակասել։